որպեսզի մասնակցենք մշակութային ակտիվ կյանքին, որի մասին որ խոսում ենք, իհարկե չպետք է մոռանանք կարևորագույնի մասին, առողջության մասին։ Այո, պետք է առողջ լինել, որպեսզի ամենը կարողանալ հասցնել, եւ որպես կանոն անդրադառնում ենք ամեն օր։ Մալավանդ մեր Facebook-յան էջը ձեզ օգնական առավոտաշանթումին ուղարկում եք ձեզ հուզող բժշկական հարցերը, իսկ մենք փորձում ենք մասնագետի հետ այդտեղ սպառիչ պատասխաններ տալ։ Այսօրվա հարցերի պատասխանները, մասնագիտական պատասխանները մեզ կօգնի հասկանալ Delta Clinic բժշկական կենտրոնի բժիշկ սրտաբան Լիանա Այվազյանը, բարև ձեզ։ Բարև ձեզ, բժիշկ։ Եվ ընթերցեմ առաջին հարցը։ Ունեմ առիթմիա, ինչ պիտի անել։ Նախ նշեմ, որ առիթմիաները նրանք բավականին հաճախ հանդիպող խնդիրներ են հանդիսանում։ Առիթմիան, ինչը իրենից ներկայացնում, դա ռիթմի անկանոն աշխատանքն է, երբ տեղի է ունենում կամ ռիթմի սրտի կծկումների հաճախացում, դանդաղում կամ մեր սիրտը սկսում է անկանոն կծկվել։ Շատ հաճախ պացիենտը գանգատվում է նշելով, որ կարծես թե սիրտը կանգ է առել, ընդհատումներով է աշխատում։ Այս դեպքում պետք է անպայման կատարել հետազոտություն, որովհետև միայն զննման միջոցով մենք չենք կարող պատկերացում կազմել, թե ինչ ռիթմի հետ կապված խնդիր ունենք։ Ուզում եմ նշել, որ բավականին տարածված է ներկայում շողացող առիթմիա կոչվածը, այլ կերպ ասած, եւ մեր սիրտը սկսում է անկանոն կծկվել, որի բարդություն է համարվում տրոմբոգոյացումը հիմնականում, տրոմբի առաջացումը, եւ բերում է սրտամկանի ինֆարկտի, ինսուլտի առաջացման։ Այս պարագայում հիվանդներին, պացիենտներին միշտ խորհուրդ է տրվում արյան մեջ որոշել արյան մակարդելիությունը, որպեսզի խուսափենք տրոմբների առաջացումից։ Իսկ հետազոտություններից առաջնային ինչն է անհրաժեշտ՝ էլեկտրոսրտագրությունը, Holter monitoring հետազոտությունը, որը 24 ժամյա գրանցումն է էլեկտրոսրտագրության եւ հնարություն է տալիս տեսնել ինչ ռիթմի խանգարում է առաջացել, եւ էխոսրտագրությունը, որը կառուցվածքային խնդիրներն է հայտնաբերում։ Ուզում եմ նշել, որ մեզ Delta Clinic բժշկական կենտրոնում կատարվում են բավականին մաչելի հետազոտությունները, կարող եք զանգահարել 500-560 հեռախոսահամարով եւ հերթագրվել։ Ուզում եմ նշել նաեւ, որ ռիթմի խանգարման պատճառ կարող են հանդիսանալ հորմոնալ խանգարումները, վանաձև գեղձի հիվանդությունները, եւ նախապես մեզ մոտ գրանցվելու դեպքում վանաձև գեղձի սոնոգրաֆիան անվճար է կատարվում։ Շատ լավ։ Հաջորդ հարցը, կարծում եմ, մի քիչ կապ ունի առաջին հարցի հետ։ Ցավ կրծքավանդակում, ի՞նչն է կրծքավանդակում ցավի առաջացման պատճառը։ Կապ ունի առաջին հարցի հետ։ Որոշ չափով կապ ունի։ Կրծքավանդակի ցավ կարող է առաջանալ պսակաձև զարկերակների, սրտի արունատար զարկերակների խցանման կամ նեղացման հետևանքով, որը էլի կարող է պայմանավորվել վաս լինել տրոմբոգոյացմամբ կամ խոլեստերինի կուտակմամբ զարկերակներում, բերելով անոթի խցանման, որի հետևանքով ունենում ենք սրտամկանի ինֆարկտ, արտահայտվում է կրծքավանդակում ցավի, սեղմոցի զգացումով, որը կարող է ճառագայթել դեպի ձախ ձեռք, ուս, պարանոց, ինչպես նաև ունենում ենք ցավ ֆիզիկական լարվածության կամ հանգստի ժամանակ։ Առաջնայինը դա պետք է հերքենք, բայց կան այլ պատճառներ կրծքավանդակի ցավի առաջացման, դա կարող են ողնաշարային խնդիրները լինել, օստեոխոնդրոզ, գրիժաներ, թոքային պաթոլոգիաները կարող են բերել, ինչպես նաև պետք է հերքենք աորտայի շերտ ազատումը, ամենակարևոր խնդիրներից մեկը։ Անոթային խնդիրները բացառելու համար միշտ պետք է հետևել խոլեստերինի մակարդակին արյան մեջ որոշել, արյան մակարդելիությունը որոշել, ինչպես նաև այլ լրացուցիչ հետազոտություններ կատարել։ Եվ իմիջիայլոց այդ խոլեստերինը ոչ մի կապ չունի քաշի հետ, որովհետև կմարտից կարող է ինչ-որ մեկը միհարկե անց մոտ կարող է դիտվել, որոնց մոտ հիմնականում գանգատներ կարող են ընդհանրապես չդիտվել, այդ իսկ պատճառով պետք է անպայման տարին 2 անգամ, ինչպես նաև պրոֆիլակտիկ նպատակով հետազոտվել, որտեղ ավելի հեշտ է կանխարգելել, քան բուժել։ Եվ անցնենք վերջին հարցին, ստորին վերջույթների ցավ եւ այտուցվածություն, հա ինչ որ այտուցա գրանցել։ Ստորին վերջույթների ցավ, այտուցվածություն կարող է առաջանալ տարբեր պատճառներից, կարող են երիկամային խնդիրները բերել այտուցի առաջացման, կարող են անոթ այն խնդիրները բերել, երակների վարիկոս հիվանդությունը, բորբոքային տրոմբոզները, տրոմների առաջացումը բերում է ցավի, քորի կարմրության, այտուցի առաջացման, հոդային խնդիրները, արթրիտները, արթրոզները նույնպես կարող են այտուցի եւ ցավի պատճառ հանդիսանալ։ Նյարդաբանական խնդիրները, ողնաշարային խնդիրները, նեյրոպաթիաները, դիաբետիկ, երբ որ ունենում ենք նյարդերի վնասում, նույնպես բերում են ցավի, այտուցի առաջացման։ Եվ իհարկե սրտային պատճառները, սրտային անբավարարությունը, երբ մեծ քանակությամբ հեղուկ ենք օգտագործում,
աղի քանակի չափի չատ օգտագործումը վերում է հողի կուտակմանը, որովհետև քանի որ շոկ ժամանակներ են, շատ շոկ մանամատ վերջին 3-4 օրերը, ջուրը սկսում ենք շատ օգտագործել եւ բժիշկները խորհուրդ են տալիս մինիմում 2-3 լիտր ջուր, բայց երբ որ այտուցներ են առաջանում, ինչ պիտի անենք? Ունենք այտուցներ, այս դեպքում անպայման պետք է հետազոտվել, առաջին հերթին սիրտը ժխտել, կատարել է խոսրտագրություն, հասկանալ ունենք անբավարարություն թե ոչ, դրանից հետո կատարվում է արդեն համապատասխան նշանակումները, եթե հարկ է լինում հեղուկի քանակի սահմանափակում հիվանդի խորհուրդ է տրվում։ Իսկ եթե հա, այդ մի քիչ դժվար է պահը, աստված մի արած, եթե կա խնդիր ամեն դեպքում հետազոտությունից պահում, պետք է սահմանափակել։ Կախված է թե ինչ խնդիր է, պետք է անպայման կատարել ստորին վերջույթների դուպլեքս հետազոտություն, հասկանանք ունենք անոթային խնդիրներ թե ոչ, ունենք տրոմբոզներ, տրոմբի առաջացում թե ոչ, սոնոգրաֆիկ հետազոտություն հոդերի, ունենք հոդային խնդիրներ թե ոչ, էխոսրտագրություն, հետագայում նոր կատարել համապատասխան։ Դե միևնույն է ինքդ այդպես շատ ինդիվիդուալ ու տարբեր կարող ունենալ, դրա համար ընդհանուր որևէ բան ասել հնարավոր չէ։ Ընդհանուր հետազոտվել, մեզ մոդելտա կլինիկ բժշկական կենտրոնում բոլոր հետազոտությունները բավականին մաչելի, ընդհանրապես մեկ անգամ դիմելով, հետազոտվելով բոլոր հարցերի պատասխանը կարող են ստանալ։ Հասցե եւ հեռախոսը տեսնում եք ձեր էկրաններին, բարեկամներ, եւ ամեն ինչը որ խոսում ենք այստեղ, այսօր խոսում ենք Դելտա կլինիկ բժշկական կենտրոնի բժիշկ սրտաբան Լիանա Այվազյանի հետ, սա նախնական ախտորոշում չի կարելի ընդունել, ամենակարևորը իմանալ ինչ է խնդիրը, որպեսզի գնաք եւ հետազոտեք, սա ամենակարևորը։ Սպասում ենք ձեր հարցերին, շնորհակալություն բժշկին խորհուրդների համար, իսկ մեզ մոտ այսպահին գով ազդեսպասվում։ Շարունակությունը դիտեք Shunt Digital TV հավելվածով ցանկացած ժամանակ ձեզ հարմար տեղում։ Իդեպ տեսադրան բաժնում կգտնեք Shunt-ի բոլոր ռեյտինգային հաղորդումները, սերիալները, մուլտերը և ֆիլմերը։